Եմ որ ասում այսին փալան չեկավ ինձ կամերա $2000 ընդամենը այդ երկու ատամի համար այլ ազգի կամ հենց ամերիկացի citizen աղջիկների հետ Uber-ի, Door-Dash-ի կամ Lyft-ի պրոֆիլը անգամ unboxing-ը արել որ ցույց տայ ձեզ թե ինչպիսին է այդ GoPro-ն ինչեր կա դրա մեջ օպա Այսօր խոսելու եմ Ամերիկայի պլյուսների, մինուսների մասին, ծանոթությունների, ինչպես նաև գրին քարտի մասին։ Եթե հետաքրքրեց, ուրեմն դիտեք տեսահոլովակը միջև վերջ։ Առաջինը ուզում եմ մի հատ շատ կարևոր խորհուրդ տամ, որն է եւ համարվում է համար 1 մինուսը Ամերիկայի մասշտաբով։ Ասեմ ձեզ, դա բժշկությունն է։ Այստեղ բոլոր բուժ հաստատությունները, բուժ հիմնարկությունները պատկանում են մասնավոր ընկերությունների, այդ իսկ պատճառով գները ահավոր բարձր է, ոչ մրցակցային, ու ասենց ասեմ, մի հատ ցենց կարող է սանտավիկ դնեն ձեր ճղած մատի վրա, ու մի $600-ից $1000 փող ուզեն։ Համար 1 խորուրդ, ինչպես ասեցի, սարքեք ձեր ատամները։ Ես Երևանում բուժել էի, պլոմբել էի ատամս, պլոմբս ընկավ ըստ 3 ամիս հետո, ասենց ասեմ, երկու ատամի խնդիր ունեմ, մի ատամս շատ վատ վիճակում էր, որից պլոմբը անցել էր, այն մյուսն է պետք պլոմբվեր։ Գնացի ատամնաբուժական կլինիկա, որը գտնվում էր Հոլիվուդում, ուրեմն ինձանից ուզեցին $1800 թե $2000, ընդամենը այդ երկու ատամի համար մեկը պետք պլոմբեր, մեկն է պետք կերամիկայից կարոնկա դրվեր։ Բարեբախտաբար հորքուրս ատամնաբուժը իրակուրսեցին իր անկերուհին, ունի սեփական կլինիկա այստեղ ատամնաբուժական, եւ ես շնորհակալություն եմ հայտնում բժիշկ Բաղդասարյանից, որ ինքը ընդամենը $1000 սարքեցին այդ հարցը լուծեցին։ Եթե դուք սիրում եք Հայաստանը, սիրում եք ձեր Երևանը կամ Գյումրին կամ Վանաձորը, չգիտեմ որտեղից եք դուք, եւ դուք ուզում եք Հայաստանից տեղափոխվել նորից Հայաստան, կարող եք գալ Գլենդել, եթե դուք անգլերեն չգիտեք, կարող եք գալ եւ հեշտությամբ գտնել աշխատանք Գլենդելում, հարցեր լուծել, բանկային քարտ բացել, օրինակի համար ես Գլենդելում եմ բացել իմ բանկային քարտը, հանել եմ երկու բանկային քարտ, այսինքն մեկը դեբիտ, մեկը կրեդիտ, Secure Line, որ ես փող եմ տալի բանկը այդ գումարի սահմաններում ինձ կրեդիտ է տալի, ու ինչն է լավ, որ հետո որ դոկումենտներս կարգավորվի, այդ իմ կրեդիտային պատմությունը փոխանցվում է իմ SSN-ի վրա, social-ի վրա, այսպես ասած, ու այս տարբերակը քեզ հնարավորություն է տալիս ստեղծելու, սկսելու քո կրեդիտային կարիերան։ Եվ ինչպես գիտեք, եթե դուք չունեք կրեդիտային պատմություն Ամերիկայում, համարեք, որ դուք մարդ չեք։ Դե տենց են ասում, էլ ես չեմ ասում։ Իսկ եթե դուք երիտասարդ եք, արկածա խնդիր է, գիտեք անգլերեն, անգլերենին տիրապետում եք, ապա ես խորհուրդ կտամ, որպեսզի դուք տեղափոխվեք ամերիկանացված նահանգներ կամ քաղաքներ, որոնցից օրինակ մեկը հենց Long Beach-ն է։ Ամերիկանացված նահանգներում դուք կարող եք ծանոթություններ ձեռք բերել, գնալ բարեր, ծանոթանալ տարբեր ազգի ներկայացուցիչների հետ, ծանոթանալ այլ ազգի կամ հենց ամերիկացի citizen աղջիկների հետ, իսկ եթե աղջիկ եք, կարող եք ծանոթանալ citizen տղու կամ տղամարդու հետ, մեկ է տեսար սիրտը կպավելի պսակվեցիք տենց կես տարից միջև մեկ տարում դոկումենտների հարցերը գլուցվի էլի։ Հաջորդ կետը, որը պարտադիր ուզում եմ նշել, դա բարեկամություն, ընկերություն, ծանոթներ կամ չակերտավոր ասած մեջք հասկացողությունն է։ Ամերիկայում շատ պարտադիր է ու շատ կարևոր է ունենալ մի մարդ անձնավորություն, ով որ մեջքիդ կանգնած կլինի քո դեմի եկած ժամանակները, որպիսի ձեր համար գտնեն բնակարան, տուն։ Ինչպես ասեցի տան հարցում, ձեզ մարդիկ են պետք, ովքեր կօգնեն միջև ձեր գալը, տուն կգտնեն, տուն կվարձեն, ոնց որ իմ պարագայում առզվահեն։ Հաջորդ կետը մեքենաներ, մի հատ միֆ է տարածված, որ ով գալիս է Ամերիկա, միանգամից ավտոյա վերցնում սալոնից ու գնում է Uber-ի, Lyft-ի, առաքման գործերը անում, տաքսավատներ անում, ուզում եմ ասեմ, նման բան չկա, եթե դուք չունեք էլի ծանոթ, որովհետև որ դուք տուրիստականով գաք, ձեզ ոչ մեկ ավտո չի տա սալոնից, ձեր համար պետք ձեր բարեկամը մոտերի մգամ է, ձեր մեջքը պետք անի քոսայն, ինչա նշանակում քոսայնը, այդ մարդը ուղղակի իր անունով վերցնում է մեքենա ձեր համար, այսինքն եթե ինքը ունի մեքենա կրեդիտով եկալած, ինքը երկրորդն էլ է վերցնում, ու ոնց որ դուք եք վարում այդ մեքենան ու աշխատում։ Մի բան էլ ասեմ, դուք տուրիստական վիզայով, որ գալիս եք ու ցանկանում եք մնալ, դուք չեք կարող նույնպես ունենալ ձեր անձնական Uber-ի, Door-Dash-ի կամ Lyft-ի
պրոֆիլը, բնականաբար էլի պետք է մի հատ մեջ կունենաք, ով որ համաձայնվի ձեր համար պրոֆիլ բացի, ու դուք իրա անվան տակ աշխատեք ու քշեք։ Ուզում եմ ասեմ, չկա տես բան, որ ասում են դե կգանք հենա միանգամից ավտոն կվեկալենք, Uber կքշենք, առաքում կանենք կամ տաքսի կքշենք։ Հավատացեք ինձ, հարգելիներս, ձեր համար ինչ որ մեկը մեքենա չհանի սալոնից ու իր անունով պրոֆիլ չբացի տվյալ նշածս հարթակներում, դուք չեք կարա ոչ մի աշխատանք կատարեք։ Ես խոսում եմ իհարկե տուրիստական վիզայով եկած ու մնացածների մասին, քանի որ եթե դուք գրին քարտով եք, ապա դուք ամեն ինչ կարող եք անել, ամեն օրինական գործ։ Խոսացի գրին քարտից, հիշեցի, օրինակի համար շատերը որ ասում են Միրան ջան, մենք գրին քարտ ենք շահի, բայց մենք ծանոթ չունենք այդտեղ եւ հասցե չունենք, որը DS260-ի պատասխանը գա այդ հասցեին։ Հասկանում եք, օրինակի համար շատ մարդիկ գրին քարտ են գցում, մտածելով, որ եթե իրան գրին քարտը շահեցին, ապա պարապ Ջո Բայդենը գալու է իրան ձեռից բռնի, զվարթնոցից էս բերի LAX-ի չասնի, ասի, բալիկներ ջան, սա ձեր մեքենան, սա ձեր տունը, սա ձեր աշխատանքը։ Ուզում եմ ասեմ հարգելիներս, որ նման բան չկա, էլի։ Դրան բար ասենք գրին քարտը գցելուց դուք պետք է վստահ լինեք, որ Ամերիկայում ունեք ծանոթ մարդ։ Իսկ եթե Ամերիկայում չունեք ծանոթ կամ մարդ, ուրեմն պետք է ունենաք լավ գումար, որ ոչ մի ծանոթի վրա հույս չդնեք, գաք ու հենց ամենասկզբից գումարներ ծախսեք, դուք լինեք ձեր գլխի տերը։ Ամերիկայի դրական կողմերից կառանձնացնեմ սերվիսը, ծառայությունը, թե բանկերում, թե խանութներում, կապ չունի, ցանկացած ոլորտում ծառայությունը շատ լավ մակարդակի վրա է, իսկ իմ համար ամենաշատ ու այն կարևոր նշանակալից բաներից մեկը այստեղ վերադարձերն է, վազրատի կուլտուրան։ Վերադարձի մշակույթը ըստ էմի հատ ուրիշ մակարդակի վրա է գտնվում։ Ժողովուրդ ջան, ես մի հատ GoPro էի վեկալ, կհիշեք, մի հատ post էի արել, որ GoPro 10 էի վեկալ, այ անգամ unboxing էի արել, որ ցույց տայ ձեզ, թե ինչպիսին է այդ GoPro-ն, ինչեր կա դրա մեջ, մարդկոցը նստում էր 10-20 րոպեում, ինչքան որ վճարել եմ, տարա այդ կտրոնով բացած վիճակում արդեն, որ օգտագործել եմ էլ մի օր, երկու օր, Best Buy-ից էի գնել վերադարձների բաժնի աշխատակիցը, բացեց պաչկեն, մի հատ թեթևակի աչքի անցկացրեց ու գցեց մի կողմ։ Ինչքան ես վճարել էի, այդքան էլ ինքը ինձ վերադարձրեց գումարը, կոպեկ առ կոպեկ, ինչպես կասեր ոման անձնավորություն։ Նույնն էլ Amazon-ի վերադարձների մշակույթը ու իրան սպասարկումը, այդ առաքումը, չգիտեմ ոնց էլ ասեմ, մի հատ լրիվ ուրիշ մակարդակի վրա է, սվեր խմարդկային մակարդակի վրա է։ Եվ որ ասում այս իմ փալան չեկավ, ինձ կամերա, ուրեմն GoPro-ն վեկալել էի Best Buy-ից, տարա հանձնեցի, հետ արդեն ասեցի։ Երկրորդը Amazon-ից վեկալեցի, մի հատ չինական կամքոդեր էր, այդ է իրան չարթարացրեց, ուզեցա վերադարձնեմ։ Վերադարձնելու համար մի հատ հատուկ ձևաթուղթ էս լրացնում, իրան քեզ ուղարկում են կտրոններ, այսինքն մեյլի նամակ են ուղարկում, շտրիխ կոդեր ու տենց ինչ-որ թղթիկներ են ուղարկում, դու պետք է print անես ու կպցնես տուփի վրա ու այդ տուփը տանես հանձնես։ Ինչն է ես անում եմ, եթե հետաքրքիր է կարա գնայեք ըստեղ։ 1100 Redondo Avenue, խնդրեմ, 11-րդ փողոց, Redondo Avenue 1100, SS 711-ն է։ Հիմա գտնվում ենք 711-ում, հիմա ստեղ պետք է հավաքենք այս պարոլը, 40 26 29, օպա, հիմա մի հատ վերջնական տեսքը նկարենք, որ սաղ դրել եմ, արել եմ, ահա, խնդրեմ, ապրանքը վերադարձրեցինք։ Եթե ավանեցիք տեսահոլովակը եւ հետաքրքիր էր ձեզ, ինչ որ մի նոր բան իմացաք, ուրեմն դրեք լայք տեսահոլովակին, բաժանորդագրվեք ալիքին, գրեք մեկնաբանություն, թե ինչի մասին կցանկանաք, որ ես խոսեմ հաջորդ տեսահոլովակներում, դե իսկ կանոնի համաձայն ձեզ հետ ձեր ընկերներ Միրանը Բադալյան, Կալիֆոռնիա նահանգի Լոնգ Բիչ քաղաքից։